Սես կարող զբաղեցնել քո տեղը, բայց միջև զբաղեցնես մի հատ կողքին տաս, այլ Աստված օգնի քեզ։ Փառք Տիրոջը։ Հորտնից լավ տեղ չկա, չէ՞։ Ես օրինակ շատ եմ սիրում հորտուն գնալը։ Համ հորս տուն գնալը, համ ես երկրի վրա հորս տուն գնալը։ Երբ որ կաս գնաս մի հատ, չգիտեմ, չայ, կոֆե խմես, խոսաս ծնողներիդ հետ, շատ լավ է, չէ՞։ Շատ լավ ժամանակ է։ Նույնպես շատ լավ է, երբ որ մենք գալիս ենք մեր երկնային հորտանը։ Ու վայելում ենք իր ներկայությունը, շփվում ենք իր հետ, շատ կարևոր է, որ մենք շփվենք իր հետ։ Փառք Տիրոջը։ Ու այնքան լավ է, որ ինձ ու քեզ Տերը ընտրել է, չէ՞, ու բերել է իր տուն, բացել է մեր համար, որ մենք իր զավակներն ենք, որ մեզ որդեգրել է։ Դու յուրահատուկ ես գիտես, չէ՞, քեզ որդեգրել է աշխարհի ամենազորեղ, աշխարհի չէ, երկինքի երկի արարիչը ընդհանրապես։ Դա մեծ փառք է ու մեծ պատիվ է, որ մենք կարանք ասենք, որ մեր հայրը երկնքի արարիչն է։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Ուզում եմ իրար հետ ընթերցենք մի հատ հետաքրքիր տեղ Հին Ուխտից։ Դուք գիտեք, չէ՞, ասենք Աստվածաշունչը, Հին Ուխտն էլ, Նոր Ուխտն էլ տրված է բոլորը մեր համար։ Կան օրենքներ, որ թվում է թե դե օրենքեր տված էր հրեաների համար, բայց եթե նայենք հին օրենքներին, ինչ որ տվել է Տերը հրաժողովրդին, մենք եթե ճիշտ եզրակացություններ անենք, հասկանանք խորհուրդը, մեր համար կարող է օրհնություններ լինի։ Դա համար ես ուզում եմ այսօր իրար հետ ընթերցենք մի հատ հետաքրքիր տեղ Աստվածաշնչից, կարդանք այդ տեղը ու փորձենք որոշ խորհուրդներ տենանք այդ տեղից։ Այն ինչ էր ասում Տերը, գիտես, այն մարդկանց, նայեք, Իսրայելում դեռ մինչև Հիսուսի գալը Սուրբ Հոգին ամեն մեկի վրա չէր, չէ՞։ Սուրբ Հոգին դեռ չէր եկել այս աշխարհ։ Կային յուրահատուկ մարդիկ, որ առաջնորդվում էր Սուրբ Հոգով։ Տարբեր մարգարեները, կային թագավորներ, որ համ մարգարեին, համ թագավոր էին, բայց հիմա ես ու դու պատիվ ունենք, որովհետև Սուրբ Հոգին բնակվում է ամեն մեկիս մեջ, չէ՞։ Մենք Տիրոջ հետ ենք։ Մենք որոշ առավելություն ունենք Հին Ուխտի ժողովրդի հետ, չէ՞։ Եթե համեմատես։ Ու հետաքրքիր է, որ Տերը մի հետաքրքիր խոսք է խոսում, գիտեք ում ուխտավորների մասին։ Ասում է, ով որ որոշի, որ ուխտ կապի իմ հետ։ Ռուսերենում առանձնացված է այդ բառը, նազարեա կոչում, բայց հայերենում գրած է ուխտավոր ուխտ կապի իմ հետ։ Ուզում եմ այդ տեղը ընթերցենք իրար հետ, ինչ պատգամներ է տալի Տերը, ինչ կարգադրանք է տալիս, որ ով որ ուզում է, որ ուխտ կապի Տիրոջ հետ, ինչ պետք է անի։ Եկեք իրար հետ բացենք Թվոցը, 6-րդ գլուխը, կարդանք 1-ից մինչև 8-րդ խոսքերը։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդկանց հետ եւ ասիր նրանց. Եթե մի մարդ կամ մի կին ուխտավոր ուխտ անի իր անձը Եհովային ուխտելու համար, նա գինուց եւ ցկուց պիտի զգուշանա։ Գինու քացախը չխմի եւ բնավ խաղի օշարակ չխմի եւ խաղող կամ չամիչ չուտի։ Իր ուխտի բոլոր օրերը որդից եղած ոչ մի բան չուտի, կուտերից մինչև կեղևը։ Նրան ուխտի բոլոր օրերը նրա գլխին ածիլե չդիպշի, մինչև իր անձը Եհովային նվիրած օրերի վերջանալը սուրբ լինի։ Իր գլխի մազերի վարձքը թող տա որ աճի։ Իր անձը Եհովային նվիրած բոլոր օրերի մեռած մարմին չմոտենա։ Իր եղբոր կամ իր քրոջ համար պիտի չփղծե նրանք մեռած ժամանակը, որովհետև իր Աստծո ուխտը իր գլխի վրա է։ Իր ուխտի բոլոր օրերը նա սուրբ է Եհովային։ Հետաքրքիր խոսքեր ասում։ Մտածում ես, ասում ես, լավ էսի մեր հետ ի՞նչ կապ ունի։ Ասենք Տերը խոսացել է այն մարդկանց համար, որ ուզում են ուխտավոր ուխտ կապեն Տիրոջ հետ, չէ՞։ Հին ժամանակներում ուզեցել են ուխտ կապեն, որոշել են ես ուզում եմ Տիրոջ հետ ուխտ կապեմ, այսինքն այսքան ժամանակով։ Բայց գիտես սիրելիս, ես հավատում եմ, որ ես ու դու արդեն Տիրոջ ուխտի մեջ ենք։ Ու մենք գիտես ժամանակավոր ուխտի մեջ չենք։ Օրը 24 ժամ ու շաբաթը 7 օր։ Մենք ուխտի մեջ ենք Տիրոջ հետ։ Ու եթե ճիշտ եզրակացություններ անենք, մեր համար շատ օգուտ կլինի։ Ես ո՞ւմ մի քիչ մանրամասը նայենք այս պատգամներին ու ինչա Տերը ասում, ինչի համար է այս կարգադրանքներ տալի։ Նայեք առաջի հենց խոսքից որ սկսում ես, ասում է Եհովան խոսեց Մովսեսի հետ եւ ասեց. Եթե մի մարդ կամ մի կին հետաքրքիր է, չէ՞։ Ասում մարդ կամ կին որոշի որ ուխտավոր ուխտ կապի Տիրոջ հետ։ Դա գիտեք, հետաքրքիր է, ռուսերենում գրած է, եթե որոշի որ ուխտ կապի, если решится։ Գիտես որոշումից շատ բան է կախված կյանքի մարդու։ Որոշում։ Դու որոշում ես, որ Տիրոջ հետ ուխտի մեջ ես։ Ես որոշում եմ։
Ես որոշում եմ, իմ որոշումը պետք է անփոփոխ լինի։ Գիտես, իմ որոշումը կախված չի իրավիճակից, կախված չի իմ տրամադրությունից, կախված չի, չգիտեմ, ուրիշ հանգամանքներից, ես որոշել եմ։ Այդ որոշումը այնքան կարևոր է։ Նայեք, հետաքրքիր է, մարդիկ նայում են ու ասում են, այդքան է գործես, լավ չի ստացվում։ Այս վերջերս մի հատ ֆիլմ էի նայում, երեխեն հարցնում է հոր, ասում է, պապ, դու հավատում ես Աստծուն, ասում է, նայած գործես ոնց է գնում։ Հասկանում ես։ Ասում է, նայած գործես ոնց է գնում։ Մարդիկ հանգամանքներից ելնելով են հավատում Տիրոջը կամ գալիս Տիրոջը կամ փնտրում իր ներկայությունը։ Շատ հաճախ մարդ դժվար իրավիճակ միջև չընկնի, չել գալի Տիրոջը։ Դրա համար հիշում եմ ինձ հարցում են, ասում են, դու քեզ գնացի եկեցի, որը քո մոտ նորմալ է։ Համ տունը դա նորմալ, համ տեղը դա նորմալ, ընտանիքը դա նորմալ։ Չկա որ չես, որը նորմալ ես։ Քեզ գնացի Տիրոջը։ Շատ մարդիկ տենց են մտածում, գիտես որ հանգամանքը պետք է գա, նոր գամ Տիրոջը։ Չես սիրելիս, ասում եմ, որոշում կայացիր, գաս Տիրոջը։ Մի հատ տեղ եմ ուզում կարդամ, Մարգարե կա ամբակումը եւ հետաքրքիր խոսքեր ասում։ 3-րդ գլխի 17-րդ խոսքից ու 17-18 խոսքերը։ Ասում է, թեև թզենին չծաղկի եւ որդերի վրա բերք չլինի, ձիթենու արցունքը ստե եւ արտերը կերակուր չտան, կտրի ոչխարը փարախից եւ արջարը չլինի գոմերում, սակայն ես Տերովը պիտի ցնցամ, պիտի իմ փրկության Աստծովը ուրախանամ։ Որոշում։ Ասում է, ուզում է գործերս լավ չգնա, մեկը Աստծով պիտի ցնցամ։ Աստված ունենք, աշխարհը չունի։ Ամեն։ Ինձ թվում է, գիտես, շատերը որ գալիս են, որ իրենց համար աղոթ են, բժշկության համար են գալի, որոշ դեպքերում, այդ իմ կարծիքն է, կակ չկարկոծեք, որոշ դեպքերում մարդիկ պատասխան չեն ստանում, գիտես, որովհետև որոշում չկա։ Իրանց համար տարբերակներից մեկն է։ Մեկ է տեսար ստացվեց։ Մեկ է տեսար։ Մեկ է տեսար, ասենք լսում են այս ծառայողը կարող է աղոթի եղելա, որ աղոթել են, բժշկվել է մարդիկ գալիս են, բայց իրանք տարբերակներ ունեն։ Եթե էսի չլինի, կգնամ ստե, կգնամ էս կանեմ, կգնամ այն կանեմ, բայց շատ կարևոր է, որ որոշում ունենաս քո մեջ։ Ոչ թե քո ելքերից մեկն է Աստված, այլ միակ ելքն է Տերը։ Մեր միակ, չեմ ասում, գիտես, պետք է հենց որ գալիս ասենք հիվանդ ես կամ մի բան, բժիշկներին չպետք է գնաս, չէ։ Ուզում եմ ասեմ, Տերն է ելք տալի։ Այդ բժիշկին էլ օրհնում է Տերը։ Ամեն ինչ որ կա քո կյանքում Տերն է օրհնում։ Տերն է տալի այդ ելքը։ Ամեն մի հարցի լուծումը Տիրոջ մոտ է։ Ինչ ինքը կօգտագործի որ քո լուծումը տա, դա արդեն Տերը գիտի։ Ոնց կանի, որ հենց քո դեպքում քո լուծումը տա, բայց կարևորը որ ամեն մի լուծումը հարցի Տիրոջից է գալի։ Ու մենք պետք է որոշում ունենանք, որ ինչ էլ որ լինի, ինչ էլ որ գա կյանքումս, ես Տիրոջը պետք է փառաբանեմ, Տիրոջով պետք է ցնցամ, պետք է Տիրոջ երկրպագեմ։ Միտեղ էլ կա Աբրահամի մասին եմ ուզում կարդամ, նայեք, հետաքրքիր տեղ է, ուղղակի խորհուրդ հասկացեք։ Ասում է, երբ որ Աստված խոսում է Աբրահամի հետ, Ծննդոց 15-րդ գլուխի 7-րդ խոսքից ասում է, եւ ասես նրան, ես եմ Եհովան, որ քեզ Քաղդեացից ուր քաղաքից հանեցի այս երկիրը քեզ տալու համար։ Եվ նա ասես. ով Տեր Եհովա, ինչով գիտենամ, թե ես նրան կժառանգեմ։ Եվ նա ասես նրան. ինձ համար մի 3 տարեկան երինչ, մի 3 տարեկան այծ, մի 3 տարեկան խոյ, մի տատրակ, մի աղավնու ձագար։ Եվ նա այս բոլորը առավ նրա համար, եւ նրանց մեջտեղից կտրեց, եւ ամեն մեկ կտորը մյուս կտորի դեմ ու դեմ դրավ։ Բայց թրջունները չկտրեց։ Հետաքրքիր է։ Տերը ուղղակի պայման է տալի։ Ասում եմ, ուզում ես քո հետ ուղ կապեմ, ես որոշել եմ քո հետ ուղ կապեմ, ինչ անեմ, ասում եմ, Տեր, ոնց հասկանամ, որ դու իմ համար ուղ ես նախատեսել, ուզում ես ինձ իսկական օրհնես, այս երկիրը ինձ տաս, ասում եմ, սենց բաներ արա, ու այդ ամեն ինչ որ Աբրահամը անում է, ասում եմ, նայ, երբ որ այդ ամեն ինչ դնում է Տիրոջ առաջ, չէ, ասում եմ, եւ կտրած դիերի վրա գիշատիչ թրջուններ իջան։ Գիտես, հետաքրքիր է։ Դու որոշում ես, որ Աստծո հետևից գնաս, որոշում ես ինչ անես Տիրոջ հետ, ուխտ կապես Տիրոջ հետ, գիտես գիշատիչ թրջուններ են մեկ-մեկ գալիս քո որոշման վրա։ Գիշատիչ թրջուններ են գալիս։ Երբ որ դու դնում ես քո զոհը Տիրոջ առաջ, դա զոհը կարա տատրակ լինի, կարող է երինչ լինի, բայց զոհը քո ժամանակն է, քո բնավորությունն է, քո, սկազեմ տակ, գիտես որոշումներն է, քո ամբիցիաներն է։ Ամենակարևորը քո ամբիցիաներն է։ Երբ որ դու մտածում ես որոշումներ ունես, երազանքներ ունես, բայց դու քո երազանքները դնում ես Տիրոջ առաջ, ասում ես թող լինի ոչ թե ոնց ես եմ ուզում, այլ ոնց դու ես ուզում։ Թող քո կամքին կյանքում կատարվի։ Դու գիտես քո զոհը դնում ես, մեկ է գիշատիչ թրջուններ են գալի, ասում են լսի, բայց դու խի մոռացել ես ինչ էիր երազում։ Խի դու ասենք 5 տարի ինձ դու սովորել ես սրա համար։ Պետք է գնայր քո ասենք, այս ինչ ես ինչին հասնեիր։ Դու պետք է գնայր, չգիտեմ, դեբուտա դառնայր, դու ինչ ես գնացել դարը։ Գիտես տարբեր բաներ է գալի քո կյանքում։
Ասում եմ դու սրան, ասենք 10 տարի սրան նվիրել ես այս բանին, բայց դու հիմա որոշել ես, որ չէ, всё, այս սա թողում եմ, գնում եմ Տիրոջ հետևից։ Գիտես, գիշատիչ թրջուններ են իջնում։ Ու հետաքրքիր է ինչ անում Աբրահամը։ Ոչ թե Տերը, այլ ինչ անում Աբրահամը, ասում է, բայց Աբրահամը ետ քշեց նրանց։ Որոշում ուներ որովհետև։ Ետ քշեց նրանց։ Գիտես, սիրելիս, քո որոշման վրա, քո ուխտի վրա գիշատիչ թրջուններ են ուզելու գան։ Բայց շատ կարևոր է, որ դու այդ գիշատիչ թրջուններին ետ քշես։ Խորհուրդ ես դրանից։ Ասում Աբրահամը ետ քշեց այդ գիշատիչ թրջուններին։ Ոչ թե Աստված քշեց, չբերեց, չթողեց։ Աստված էր, չէ՞ ուզում ուխտ կապել։ Աստված է գալի առաջին, Աբրահամն ասում է, դեսի ես քո հետ ուխտ եմ ուզում կապեմ։ Լսի, դու ես ուզում իմ հետ ուխտ կապես, դու էլ այդ թրջուններին քշի, չէ՞։ Չէ, սիրելիս։ Բայց պայմանագիրը միշտ երկկողմանի է։ Դու քոնը պետք է անես, որ այն կողմինը կատարվի։ Տերը ասում է, ես քեզ տալիս եմ, տալու եմ։ Նույն խոստումները ասում է, ես քեզ տալու եմ, բայց ամեն մեկի կյանքում չի խոստումները կատարում, գիտես խի, որտեվ կա պայմանագիր։ Դու պետք է հավատարիմ լինես Տիրոջ պայմաններին, որ քո կյանքում այդ խոստումները կա։ Դեմար Տերը խոսում է, ասում է, ես քեզ այս երկիրը տալու եմ, ուխտ եմ կապելու հետ։ Բայց Աբրահամը ասում է, տես, ասում է, գիշատիչ թրջուններ եկան, բայց Աբրահամը քշեց նրանց։ Մեզնից շատ բան է կախված։ Մեզնից կախված է, որ մենք որոշում ունենանք։ Ինչ գիշատիչ թրջում ուզում ա գա, ես քշելու եմ նրան։ Որովհետև ուզում ա հանգամանքները դժվար լինեն, ուզում ա տագնապ լինի, ուզում ա հիվանդություն լինի, մեկը Աստծով եմ ցնցալու։ Մեկը իրան եմ երկրպագելու։ Ուրիշ ճանապարհ չունեմ ես։ Ուրիշ տեղ չունեմ գնալու։ Իմ տարբերակները տարբեր չեն։ Ես միակ տարբերակ ունեմ՝ Աստված։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Շատ կարևոր է սիրելիս, որ մենք որոշում ունենանք, որոշման մարդիկ լինենք։ Գիտեք, ես հավատում եմ, որ Տերը հարգում է որոշման մարդկանց։ Տերը բարձրացնում է այն մարդկանց, որոնք որոշում ունեն, որոնք հավատարիմ են Տիրոջ, չնայած հանգամանքներին, չնայած իրավիճակներին, երբ որ մարդը որոշում է կայացե, ես Տիրոջն եմ ուսո։ Իմ կյանքը ուրիշ տարբերակ չունի։ Ոչ թե միակ ելքն է, ոչ թե տարբեր ելքեր կան, այլ միակ ելքն է Տերը։ Ես գնալու եմ Տիրոջ հետևից։ Թող Տերը օրհնի մեզ, որ մենք միշտ հաստատուն լինենք Տիրոջ մեջ ու որոշում կայացած լինենք։ Հետո նայեք, այդ որոշման մասին է, բայց 3 կարգադրանք է տալիս Տերը, 3 օրենք է տալի, որ պետք է պահեին ուխտավոր ուխտի համար։ Ասում է, նայեք, ասում է, նա գինուց, երրորդ խոսքից, ասում է, նա գինուց եւ ցկուս պիտի զգուշանա։ Գինու քացախ չխմե եւ բնավ խաղի օշարակ չխմե եւ խաղող կամ չամիչ չուտի։ Իր ուխտի բոլոր օրերը որդից եղած ոչ մի բան չուտի։ Կուտերից մինչև կեղևը։ Հետաքրքիր խոսք է տալի Տերը։ Ասում է, նա եթե մեկ ուզում է ուխտավոր ուխտ կապի հետ, ասում է, գինուս քացախից պետք է հեռու մնա։ Ու գիտես, ասում է, սկի կտից, կեղևից, չամիչից, ամեն ինչից հեռու մնաս։ Գիտես խի, այն ինչ որ սամանամերձ գոտում է մեղքի հետ, պետք է հեռու մնաս դրանից։ Կարող է չամիչը այդքան էլ վտանգավոր բան չէ։ Չամիչը ուտել ինչ կա։ Բայց ասում ես, չամիչել չպիտես։ Պետք է ուղղակի չմոտենաս դրա անգամ այդ բանին, ինչ որ կարքի ես մեղքի տանի։ Գիտես, փախի մեղքից։ Փախի մեղքից սիրելիս։ Այն ինչ որ սամանած գոտում այդ սամանագոտի, չգիտեմ ոնց են ասում այդ սամանամերձ գոտում, հա։ Երբ տենց են ճիշտ ասում։ Ինչ որ մեղքի հետ սաման ունի, դու դրանից հեռու մնա։ Գործ չունես մեղքի հետ, ինչ գործ ունես մեղքի հետ։ Իդես հետաքրքիր է, որովհետև ինձ թվում է թե ուղղակի Աստված գիտի մարդուն, որ մարդը այնքան հնարամիտ, այնքան բաներ կարող օրինի։ Գիտեք, մի հատ պատմություն կա, չգիտեմ, տոլի արակա, տոլի բան, անեկդոտա, ասում է, մի հատ վանքում սա այդ մանախները որոշում են ծոմ հայտարարեն, ծոմ են հայտարարում, մեկը քանի օր ծոմ արդեն գնում, մեկը մի հատ այդ մանախներից մեկը մտնում է իր աղոթքի սենյակը, մեկը մոմի վրա քթալով ձույ է տենց տակացնում, որ ուտի, մեկը այն մի իր անկերը մտնում, ասում է, ինչ ես անում, ծոմ ենք հայտարարի, ասում է, չգիտեմ, չարը խափանեց, ասում է, չարը դրի հետևից դուրս եկալ, ասում է, «Արա ես չէի կարող այդքան բան մտածեի»։ Այդ ոնց կա, մարդը դες բան հնարի էլ, ասում է, ես չէի կարող դες բան մտածեի։ Մարդը այնքան բաներ կարա մտածի, այնքան բաներ կարա հորինի։ Սրես հերու մնացեք մեղքից։ Հերու մնանք մեղքից։ Ու գիտես, խի ասում գինի չխմես։ Նայ, շատ հաճախ մարդիկ գինի երբ են սկսում խմել։ Նու գինի չէ, գինի ալկոհոլ չէ։ Երբ որ կյանքում մի դժվար իրավիճակ է գալի կամ մի բան է գալի, շատ հաճախ մարդիկ ուզում են աշխարհից կտրվեն, չէ։ Ուզում են ավելի հանգստանան ու աշխարհից կտրվեն։ Գիտես, երբ որ դու Տիրոջ հետ ուխտի ես գալի, խիմ ես դեմ օրինակ խմելուն, ալկոհոլ ընդհանրապես օգտագործելուն, որովհետև երբ որ դու Տիրոջ հետ ուխտի մեջ ես 24/7-ի վրա, դու իրավունք չունես կտրվես այս աշխարհից։ Իրավունք չունես։ Երբ որ մեկը զանգի ինձ օրինակ ժամը 12-ին գիշերը մի հատ խորհուրդ հարցնի, հոգևոր խորհուրդ, եթե ես ասենք օգտագործածել եմ, ինչ իմանամ, ով պատասխան տվեց, ես թե այդ ալկոհոլը որ իմ մեջ էր։ Ինչ իմանամ։
Գիտես շատ կարևոր է, եթե Տիրոջ համար դա կարևոր է։ 3 հատ падգամ ա տալի, որոնց մեկ ասում է գինուց հեռու մնա։ Քացախից գինուց ամեն ինչը դա մենակ գինի հետ կապված չի։ Ամեն ինչը, ինչ որ կարա քո միտքը գողանա, քեզնից հեռու պահի։ Դու պետք է միշտ գիտես հասկանաս ինչա կատարվում։ Միշտ պետք է տեղյակ լինես ինչա կատարվում քո շուրջը, քո կյանքում։ Պետք է չկտրվես այս աշխարհից։ Պետք չի կտրվես այս աշխարհից։ Պետք է այս աշխարհ, չեմ ասում աշխարհիկ լինես։ Ուզում եմ ասեմ, այս աշխարհի մեջ լինես, որ հասկանաս ինչ հոգսեր ունեն մարդիկ, ինչի մեջով են մարդիկ անցնում, որ քո միտքը միշտ պարզ լինի, քո սիրտը պարզ լինի, որ դու հասկանաս Տերը քո միջոցով ինչ է ասում, որ Տերը կարող է քեզ օգտագործի, գիտես, պղծած չլինես։ Թող Տերը օրհնի մեզ, որ մենք մաքուր լինենք, որ մեր միտքը պարզ լինի։ Մի տեղ եմ ուզում կարդամ, Առակաց 23-ի 31-ից 33 խոսքերը գինու նկատմամբ ասում է. «Մի նայր գինին, որ կարմիր է տալիս, որ բաժակի մեջ աչքով է անում, որ ուղիղ ինքն իրանում գնում է, նա վերջը օծի պես կկծի եւ իժի պես կծակի, աչքերդ օտար կնիկներին կնայեն, ու սիրտը ծուրամուր բաներ կխոսա, կմտածի կանի»։ Գիտեք, ես իրավաբան եմ։ Ես ձեզ ասեմ, եթե 100% վերցնես օրինակ Ռուսաստանում այն հանցագործությունները, որ կատարվել է, ամենակիչը 35-ից 50% կատարվել է ալկոհոլի ազդման տակ։ Ամենակիչը։ Դե օֆիցիալնի ստատիստիկան է, որ 35 թե քանի տոկոսն է, բայց ես քեզ ասեմ, որ ավելի շատ։ Գրեթե կեսը ամեն մի հանցագործություն կատարվել է, երբ որ մարդիկ ալկոհոլի ազդեցության տակ են եղել։ Բոլոր հանցանքներից, բոլոր։ Ուզում եմ մարդասպանություն լինի, ուզում եմ գողություն լինի, ուզում եմ բռնաբարություն լինի, ամեն ինչը կատարվում է կեսը ալկոհոլի ազդեցության տակ։ Դա մար սիրելիս, ես օրինակ մի մարդ չգիտեմ, մի հատ մարդ չգիտեմ, որ իր կյանքը խմելուց լավ լինի։ Մի բան լավան է իր կյանքում, բայց շատ մարդիկ գիտեմ, որոնց կյանքը կործանվել է այդ խմելու պատճառով։ Գիտես, եթե այդ բանը մեղքի է տանում, մահվան է տանում, խի գնամ դրա հետև, չէ՞։ Ես հասկացի խորհուրդը, մենակ գինի հետ կապ չունի, ամեն ինչ ինչ որ քո միտքը գերում է, ամեն ինչը ինչ որ քո վրա ազդում է, որ դու չես կարող արդեն հանգիստ, ազատ սավառնես Տիրոջ ներկայության մեջ։ Լինես Տիրոջ խոսքի մեջ, ամեն։ Դա համար ես դեմ եմ ալկոհոլին։ Բայց Տիրոջ ամեն ինչի համար առաջի պատվիրանն է Տիրոջ, առաջ ոչ թե պատվիրան, այլ ասենք օրենքը, որ դնում է ուխտավոր ուխտ անող մարդու համար։ Առաջինը, որ գինուց քացախից հեռու մնա։ Երկրորդ ինչ ասում է, նրա ուխտի բոլոր օրերը 5-րդ խոսքն է, թվոց 6-րդ գլուխ 5-րդ խոսք ասում է, նրա ուխտի բոլոր օրերը նրա գլխին ածիլետ չդիպի չէ։ Ածիլեն նշանակում է չկդրես մազերդ էլի։ Մգրաթ լինի, չգիտեմ, մազի այդ բաներ լինի, չկդրի։ Մազը չկդրես։ Ասում է, մինչև իր անձը Եհովային նվիրված օրերի վերջանալը սուրբ է։ Սուրբը նշանակում է զատված է սիրելիս։ Ոչ թե կարմիր ուսև բլոջի մասին է զատիկը, այլ զատված բարեց է գալի։ Զատված լինես աշխարհից։ Ասում է, իր գլխի մազերի վարձքը թող տա որ աճի։ Հետաքրքիր բան է։ Ինչ կապ ունի մազերը երկար լինի, կարճ լինի։ Ինչ օրենք ես տալի Տեր, չէ՞։ Հարց առաջանում, եթե խորը չքնես, ինչ հարց առաջանում։ Ինչ կապ ունի մազերի երկարա, կարճա։ Չէ, գիտես, հետաքրքիր բաներ կա։ Մենք պետք է խորհուրդ հասկանանք դրանից։ Ուզում եմ մի հատ ուրիշ տեղ կարդանք, իր հետ էլի կարևոր տեղ է, բայց Ելիս 20, 24-25 խոսքերը։ Ասում է, ինձ համար հողի սեղան շինիր, եւ նրա վրա մատուցու քո ողջակեզները եւ քո խաղաղության զոհերը, քո ոչխարները եւ քո արջառները։ Եվ այնտեղ ուր որ իմ անունը հիշել կտաս, քեզ մոտ պիտի գամ եւ քեզ պիտի օրհնեմ։ Եվ եթե ինձ համար քարի սեղան շինելու լինես, տաշած քարից չսրինես, որովհետև եթե նրա վրա երկաթի գործիք բարձրացնես, կպղծես նրան։ Հետաքրքիր տեղ է էլի։ Նմանամիջ, չէ՞։ Ասում եմ, նայ, որ ուզում է ուխտավոր ուխտ կապի, ասում եմ, մազերը չկդես։ Ասել ասում եմ, որ զոհասեղան շինես, ասում եմ, տաշած քար չօգտագործես։ Հետաքրքիր է, հայերն ասում են տաշած քարը գետնին չի մնում, չէ՞։ Խի, որովհետև հարմար է։ Հարմար է։ Տաշած քարերը ամեն մեկ իրար նման են սիրելիս։ Ամեն մեկ իրար նման են, բայց դες ինչն է կարևոր։ Դու յուրահատուկ ես։ Այսօր կասեցի չէ քեզ։ Դու յուրահատուկ ես։ Տերը ուզում է, որ դու հասկանաս դա։ Դու յուրահատուկ ես։ Երբ որ դու ուխտ ես կապում Տիրոջ հետ, դու պետք է հասկանաս, որ դու յուրահատուկ քար ես։ Դու նման չես ուրիշին։ Քո կյանքում Տերը կարող է ուրիշ ձև գործի։ Պետք չի օրինակ վերցնել ուրիշներից ու հասկանալ մենակ սենս պետք լինի։ Մենակ ես ձևով Տերը գործում։ Գիտես, հետաքրքիր է, ես հիշում եմ, որ նոր էի ապաշխարել, նոր էի սկսում ծառայել խոսքով բան, մեր որ դա ապաշխարել եմ այդ եկեղեցում, քարոզիչները մեկ է տարօրինակ մի հատ բան կար։ Գիտեք ինչ էր։
Հետո հասկացանք ինչ էր պատճառը։ Դուս էինք ալի քարոզելու, մենք է սենց էին անում։ Քարոզելու ժամանակ։ Սենց։ Մի քանի անգամ կարող սենց ան։ Հետո գիտես ինչ հասկացանք։ Ուղղակի հովի ժամը մի քիչ մեծ էր ձեռով։ Քարոզելու ժամանակ իշտում էր, այս մարդը սենց էր անում։ Քարոզիչներն դե գիտեն թե ես միջ բանա պետքա տենց անես, էլի քարոզելուց, գիտես սենց են անում քարոզելուց։ Ասում ենք ինչ են անում, դենոս քին դες բարձրացում դերն։ Հետո նոր հասկացանք, որ ժամը էլ չունեն սկի ձեռներին կապած, բայց ձեռները սենց են անում։ Հասկանում ես, սիրես, դու մտածում ես թե սենց է Տերը գործում, չէ, բայց մենակ այդ ձև չի Տերը գործում։ Դու յահատուկ ես։ Քո կյանքում Տերը կարա ուրիշ ձև գործի։ Ուզում եմ մի տեղ իր այդ կարդանք Եբրայեցիս 11-րդ գլուխը 29-րդ 30-րդ խոսքերը։ Ասում է հավատով անցան Կարմիր ծովը։ Դա խոսում է Իսրայել ժողովրդի հետ, Իսրայել ժողովրդի մասին։ Ասում է ինչպես ցամաքով անցան։ Մինչև եգիպտացիները այդ փորձելով խեղդվեցին։ Այս իրելիս։ Այդ ծովը որ ցամաքեց, երբ որ մարդիկ անցան, դա Իսրայելի համար էր։ Դա եգիպտացիների համար չէր։ Գիտես մենք շատ հաճախ ուզում ենք կրկնենք մարդկանց հետևից մի բան, բայց դա իր համար է, դա իր հայտնությունն է։ Տերը իր համար է այդ ճանապարհը բացել։ Դա քոնը չի։ Ասում է եգիպտացիները գնացին ու խեղդվեցին, որովհետև դա եգիպտացիների համար չէր, դա Իսրայելի ժողովրդի համար էր։ Շատ անգամ մեր կյանքում մենք գնում ենք ու խափանում ենք, երբ որ մենք նայում ենք մարդկանց, որ սենց ստացվեց իր կյանքում, մտածում ես իմ կյանքում էլ պիտի սենց ստացվի։ Չէ, Տերը քո համար ուրիշ բան է պատրաստել։ Կարող է ինքը, չգիտեմ, 45 տարեկանում տուն առավ։ Դու կարող ես 25 տարեկանում արդեն տուն պիտի ունենաս Մոսկվայի կենտրոնում։ Տերը քո համար ուրիշ բան է պատրաստել։ Պետք չի այդ ճանապարհով գնաս։ Պետք չի նայես ուրիշներին ու իրանց հետ համեմատես քեզ։ Գիտես, երբ որ մարդ համեմատում է իրան ուրիշների հետ, դա ամենադժբախտ մարդն է։ Որովհետև ինչ բարձունքի էլ հասնես, մեկը լինելու է մեկը, որ քեզնից ավելի բարձր բարձունքի հասե ու իր հետ համեմատելուց էլի ասելու ես լավ չի մոտ։ Միշտ մի համեմատի քեզ ուրիշի հետ, դու յուրահատուկ ես։ Դու յուրահատուկ մարդ ես։ Գիտես քեզ յուրահատուկ, ես մի անգամ արդեն ասել եմ ստեղից, որովհետև Տերը ասում է ես ձեզ որդեգրեցի։ Որդեգրեցի, գիտես քի։ Որտե նայ, որ երեխա է ծնվում, դու չես կա իմանաս ինչ ձևի է երեխանելու, ինչ աշկերի գույնալու, ինչ մազերի գույնալու, բայց որդեգրելուց կարաս իմանաս ոնց է լինելու, չէ՞, ընտրես։ Տերն ասում է ես քեզ որդեգրեցի։ Դու պատահական չի որ Տիրոջ տանես։ Դու պատահական չի որ Տիրոջ հետ ուխտես կապե։ Պատահական չի որ Տերը քո հետ ծրագիր ունի անելու։ Պատահական չի սիրելիս, դու յուրահատուկ մարդ ես։ Դա միշտ հիշի։ Սատանան եթե գա ասի դու սաղի նման ես, ոչ մի տարբերություն չկա։ Ոնց նրանք նենցել դու, ասա չէ։ Իմ Տերս ասեց, որ ես յուրահատուկ եմ։ Ես ուխտ եմ կապի Տիրոջս հետ։ Ես յուրահատուկ եմ։ Փառք Տիրոջը։ Գիտես, այդ մենակ կրոնն է ուզում սաղին հավասարացնի, սաղ նույնպես դառնան։ Կրոնը, գիտես, կրոնի հոգին է, որ գալիս ասում է սաղ պիտի սենց լինեն։ Գիտես, օրինակ կարող է երգ լինի, մի հատ փառաբանության երգ գնա, իմ մոտ եղել է այդպես, գիտեք, քանի անգամ եղել է։ Մարդիկ սաղ զվարճանում են, ուրախանում են, իմ աչքերից արցունք է գնում։ Որովհետև ես մի բան հիշեցի, Տերը ինձ մի բան ասեց, մի հայտնություն տվեց ու ես հասկացա, որ չգիտեմ, մի վերապրում է, որը չես կարա բացատրես մարդկանց։ Նույնպես կարող է մարդիկ լացում են կողդ, բայց դու ուրախանում ես, ցնցում ես Տիրոջով։ Որովհետև Տերը քեզ այցելեց ու մի բան ասես քեզ, չէ՞։ Մենք ուրիշ ձև ենք, մենք չենք կարող, գիտես, մենք ինկուբատորի այն ճուդիկներից չենք, որ ամեն մեկս իրար նման լինենք։ Չէ՞, սիրես, մենք յուրահատուկ ենք ամեն մեկս։ Չեմ ասում, որ մենք եսիմինչ ենք, չէ՞, քեզ բանա, հպարտանալու համար չեմ ասում, սիրելիս։ Ուղղակի դու յուրահատուկ ես Տիրոջ մեջ։ Յուրահատուկ ես, եթե Տիրոջ հոգին քո վրա է, եթե Տիրոջ հոգին քո մեջ է, դու յուրահատուկ ես։ Տերը քեզ ընտրել է։ Տերը քեզ որդեգրել է։ Միշտ հիշի էդի։ Փառք Տիրոջը։ Երկրորդը որ մազերը չկտրես, հասկացան, գինի չխմես, մազերը չկտրես, մեկը երրորդ օրենքն է տալի։ Ասում է իր անձը Եհովային նվիրված բոլոր օրերը մերած մարմին չմոտենա։ Հետաքրքիր է։ Ասում է իր հոր համար կամ մոր համար, իր եղբոր կամ իր քրոջ համար իրան պիտի չբղծի։ Դրանք մերած ժամանակը, որովհետև իր ասողտը իր գլխի վրա է։ Էս էլ է հետաքրքիր, գիտես։ Գիտես քի, որովհետև քո համար ամենամոտիկ ով է։ Հայրը, մայրը, քուրը, աղբերը, չէ։ Գիտես ինչն է հետաքրքիր։ Ուղղակի մտածի։ Մեքենայով գնում ես, եղբայրներն ու քույրիկները ով ավտո քշում են։ Գնում ես, մեկը տենում ես, մեկը չզիջեց անցումին, ասենք մի հատ կին էր անցնում երեխու հետ, կայլասկով երեխու ձեռնել բռնած ու չզիջեց։ Ինչ ես մտածում, ասես սրան պետք է զրկեն, պետք է վերցեն իրավունքը։ Բայց գիտես ինչն է հետաքրքիր։ Եվ որ հերը դա տենց բանանում կամ ախպերը դա տենց անում, ասում ես լավ կնի որ ողորմեն։ Օ չեմ ուզում իրան շտրավ գրեն իրանց վրան կամ ձերից այդ վարորդական իրավունքը վերցնեն, չէ՞։ Հետաքրքիր, բայց քեզ էլ չես ուզում որ տենց բան անեն։ Գիտես խի։
Աստված ասում է, նայ, փող զիջման չգնաս։ Դաժե անգամ ամենամոտիկ մարդը, հարազատների հետ, ընկերների հետ, մտերիմների հետ քեզ կարող է կանչեն մեղքի, բայց չգնաս։ Մի հատ էլի խորհուրդ է տալի, հետաքրքիր խորհուրդ է, ասում է չդիպչի ոչ մեկ, հորը, մորը կամ եղբորը կամ քվորը, երբ որ մեռած լինեն։ Հետաքրքիր բան է ասում։ Էլի խորհուրդ հասկանանք, սիրես, ինչ խորհուրդ է տալի Տերը։ Ասում է չմոտենաս։ Դաժե քո հարազատը, քո ընկերը կարող է քեզ ասի, արի սենց տեղ գնանք, բայց դու եթե հասկանում ես, որ դա սխալ տեղ է, սխալ բան է, չգնաս։ Շատ հաճախ հենց քո տնից է լինում այն մարդը, որ քեզ գայթակեցնում է, կամ քո մոտիկ ընկերն է լինում, կամ քո, չգիտեմ, մտերիմ մարդ է լինում։ Որովհետև գիտես ինչ, եթե ինձ ասենք մի հատ ուրիշ մարդ մի հատ մի վիրավորիչ բան ասի, այդքան էլ չեմ, ասեց, ինչ անենք։ Բայց գիտես, երբ որ քո ախպերը, քո հերը քեզ մի բան ասի, դու ավելի ուժեղ ես ստանում դա, չէ՞։ Ավելի վատ ես ստանում, որովհետև քեզ մտերիմ է այդ մարդը։ Նույնպես էլ հոգևորում, եթե քեզ մի հատ ուրիշ մի հատ գայթակցություն է գալի, ոչ մի բան, բայց որ քո մոտիկ մարդն է քեզ կանչում, միտեղ տանում, քո հարազատը, քո բարեկամը, այդ ժամանակ դու արդեն մի քիչ ավելի ծանր ես ստանում։ Այդ ժամանակ մի քիչ ավելի դժվար է քո համար։ Դա համար սիրելիս, մենք պետքա փող զիջման չգնանք երբեք։ Եթե ես ուխտեմ կապի Տիրոջս հետ, այդ ուխտը պետքա պահեմ։ Ամեն։ Կապ չունի ով ինչ կասի, ուր կկանչի, ինչ կանի, ես Տիրոջս հետ ուխտ եմ կապեմ։ Ուզում եմ մի հատ մարդու կյանքի նայենք իրար հետ։ Գիտեք, այդ ուխտավոր մարդիկ որ կան, որ իրանք ուխտ են կապել Տիրոջ հետ, կային մարդիկ, որ ծնված օրվանից էին ուխտ կապել Տիրոջ հետ։ Դες մարդիկ կային, չէ՞, նայ, Հովհաննես Մկրտիչը։ Ինքը ծնված օրվանից ոնց որ Տիրոջն էր վերված։ Նույնը Սամուելը, Մարգարեն։ Մի հատ էլ կար Սամսոնը։ Երևի ամենահայտնի Սամսոնի մասն է, չէ՞, որ ինքը Սամսոնը հետաքրքիր պատմություններ է։ Գիտեք, ես որ նոր եմ աշխարհը այնքան եմ սիրում այդ պատմությունները կարդայի Սամսոնի մասին։ Ուզում եմ իրար հետ մի դրվագի նայենք իր կյանքից։ Երբ որ իր ճշտամիները, փրկտասները ուզում էին հաղթեին նրան, գիտես չէին հասկանում ոնց անեն։ Մի հատ ասում է, «Էշի չանա վերցես, 1000 հոգի մարդ սպանես»։ Արի ու գնա դրա այդ կռվի։ Վախենում էին, հասկանում էին, որ ինքը զորություն ունի, այդ զորությունը գերբնական է։ Հետաքրքիր է, քո ճշտամին հասկանում է, որ դու գերբնական զորություն ունես։ Ու քանի դեռ այդ զորությունը քո վրա է, ինքը քեզնից վախենում է, հասկանում ես։ Քանի դեռ դու այդ զորություն ունես, գերբնական Տիրոջից տված, ինքը քեզնից վախենում է։ Ես հավատում եմ, որ դու քնից արթնանում ես, ոչ թե դու պետք է վախենաս սատանայից, ինքը պետք է վախենա։ Հեսա մեր գլխին մի բան բերելու է։ Հասկանում ես։ Ինքը պետք է վախենա, որ դու ավետարան տարածելու ես, իր ճանկերից մեկին էլի փրկելու ես, բերելու ես Տիրոջ մոտ։ Ինքը պետք է վախենա։ Որովհետև մեր Աստված ամենակարող Աստված է։ Մենք մեր ուժով, մեր զորությունով չենք գնում նրա հետ։ Մենք գնում ենք Տիրոջ զորությունով, Տիրոջ ուժով, ամեն։ Հետաքրքիր է, բայց այդ մարդը մի քիչ թուլություն ուներ։ Կանանց շատ էր սիրում։ Մի քանի անգամ որ ասում է ձերքը վառվեց, բայց բան չհասկացավ։ Վերջում ամենավերջում իր կյանքի էլի մի կնոջ վրա սիրահարվեց, էլի փրկտասի կիներ։ Անունը Դալիլա էր։ Ուզում եմ իր հետ այդ կապված պատմությունը կարդանք մի քիչ։ Դատավորաց 16-րդ գլուխը 15-րդ խոսքից։ Ասում է այն ժամանակ Դալիլան նրան ասեց. Ինչպես ես ասում, մի 3 անգամ արդեն հարցեր էր, քո զորության պատճառը կասես, խիստ են զորավոր մարդ։ Սամսոնը մի քանի բաներ ասել, բայց այդքան ճիշտ չէր ասել։ Ասում է նրան ասեց. Ինչպես ես ասում, թե ես քեզ սիրում եմ, քանի որ սիրտդ ինձ չես բացե, իմ հետ չի սիրտդ։ Սատանայի մոտեցումն է, դες, թույլ տեղերն է սկսում կպնել։ Ասում եմ, ասում ես դու ինձ սիրում ես, բխի չես ասում։ Գիտես հետաքրքիր ասում եմ, դու ասում ես մեր ընկերն ես, մեր ախպերն ես։ Բխի չես sense բանանում մեր հետ։ Արի մի բաժակ խմենք իրար հետ։ Չես հարգում ինձ։ Հորս տարին ես եկե խոսքի ասենք, խմում ենք իր համար, չես հարգում ինձ, կամ ծնողների կենացն ենք խմում, չես հարգում իրանց։ Սատանայի մոտեցումը տենց է, գիտես, ուզում է տենց այդ սրտից շարժարիտներին մի քիչ կպնի, տենց փորձի, որ ոնց կարա քեզ այդ ուրկանը գցի, որ քաշի քեզ։ Ասում է, դու ասում ես, ինձ սիրում ես, սիրտդ իմ հետ չի։ Ասում է, 3 անգամ արդեն խաբեցիր ինձ։ Եվ չասեցիր որտեղից է քո մեծ զորությունը։ Յանամ չգիտեր էլի որտեղից է իր մեծ զորությունը։ Տիրոջից է իր մեծ զորությունը, ումից է իր մեծ զորությունը։ Ունեք հաջորդ խոսքում 16-րդ խոսքում ասում է, եւ որովհետեւ ամեն օր իր խոսքերով նրան նեղում էր եւ նրան բռնադատում էր, այն ժամանակ նրա սիրտը նեղացավ մինչեւ հիմա։ Այ հետաքրքիր ասում է, ամեն օր։ Սես մի անգամ եկավ այդ գաղթակությունը։ Փառք Տիրոջը կայացար անցնես հաղթես։ Հերիքա, պետք չի, գիտես, սпасել երբ այդ օրը գալու էր, որ թուլանաս։ Ասում է ամեն օր իրան բռնադատում էր։ Ամեն օր փախի մեղքից իրես։ Պետք չի մեղքի ներկայության մեջ մնալ ու հավատալ, որ ես սենց ուժեղ եմ, ես կարամ հաղթեմ։ Սիրելիս, եթե մեղքի հետ գնում ես, ասենք գործակցության, չգիտեմ, իր այդ խոսում ես, սատանան մեր հովի միշտ ասում է, 6000 տարվա փորձ ունի, ոչ մարդկանց խափի։ Պետք չի իր այդ խոսալ։
Պետք չի իր այդ, չգիտեմ, քննարկել ես մի բաներ, իրան փորձել ապացուցել, որ ես էսի միջ ուժեղ եմ, զորավոր եմ, հավատքի մեջ հաստատուն եմ։ Չէ, պետք չի իրան ոչ մի բան ապացուցել։ Դու երեցքի մեել խոսա։ Գալիս եմ մի բան ասա դասվիդանի, հաջող։ Աստված ունեմ։ Իր հետ եմ խոսալու, իր խոսն եմ կարդալու։ Քո հետ խոս չունեմ խոսալու։ Բան ունես ասելու գնա ուրիշների մոտ, ես խոս չունեմ քո հետ։ Հասկանում ես, չէ՞, ասում ամեն օր, պատկերացնում ես տարբեր ժամանակներ ու ինքը միշտ այդ ներկայության մեջ էր։ Դալիլան միշտ խոսում էր, միշտ կներես այդ բարի համար ականջին կաթացնում էր իր խոսքը։ Կամած կաթացնում էր։ Բայց այդ կաթիլները մեկ քարել են ցակում, գիտես։ Ուրսեն դες խոսքը ասում են վադակամեն դոչտ։ Ջուրը քարին ցակում է, երբ որ կամած էլի գալիս է, պաստանի գալիս է այդ խոսքը։ Այդ Դալիլան այնքան խոսած, որ Սամսոնը արդեն հոգնեց։ Ասում է, եւ նա իր սրտի մեջ բոլոր եղածը նրան հայտնեց։ Եվ ասեց նրան. Իմ գլխի վրա ածելե չի եղած։ Պատմեց որտես է իրազորությունը։ Բացվեց։ Ասեց, որովհետեւ իմ մոր արգանդից ես Աստծո ուխտավոր եմ։ Եթե ածիլվեմ, իմ ուժը ինձանից կգնա։ Եվ ես կտկարանամ, եւ ամեն մարդկանց պես կդառնամ։ Սիրելիս, պետք չի մենք ամեն մարդկանց պես դառնանք։ Պետք չի մեզ ուրիշ մարդկանց պես դառնանք։ Մենք ուխտի մեջ ենք Տիրոջ հետ։ Մենք հավատքի մեջ ենք, մենք Տիրոջ հետ ենք քալում։ Մեզ պետք չի ուրիշ մարդկանց պես դառնանք։ Ասում է, նա սիրտը բացեց, Դալիլային սիրտը բացեց։ Եվ Դալիլան կանչեց փշտացների առաջնորդներին, իրանց նախարարներին եւ պատմեց, ասեց նայեք սիրտը բացել է իմ առաջ, արդեն կարող անեք ինչ որ ուզում եք։ Նրանք ասում եկան, որովհետեւ փող էին խոստացել, փողն էլ բերին, արծաթներ բերեցին, ասում եւ Դալիլան նրան իր ծունկերի վրա քնացրեց։ Եվ մի մարդ կանչեց եւ նրա գլխի 7 բաժին մազերը ածիլե տվավ եւ սկսեց նրան տկարացնել եւ նրա ուժը իրանից գնացել էր։ Հետաքրքիր է, գիտես, ասում է ոտերի վրա քնացրեց։ Սատանան տենց ասում, քնացնի քեզ։ Ոտերի վրա քնացնի, կամած քնացնում, ասում է եւ իրան տկարացրեց։ Գիտես, մեղքը մի անգամից չի լինում, որ մարդը կորուստի է գնում։ Մի անգամից չի լինում։ Շատ հաճախ դա արդեն ժամանակ է, երկար ժամանակ է։ Մի բանից սկսում է, փոքր բանից սկսում է, մի փոքր բանից սկսում է ու գնաց, կամած գնաց։ Հիշում եք Դավիթի մեղքը, երբ որ նայեց այդ կնոջը Բերսաբեին եւ դուր եկավ, ուզեց, հետո ինչ արավ։ Հետո մարդուն սպանեց։ Իրա ձեռով իր դատավճիռը տարավ։ Հասկանում ես, փոքր բանից թվում է թե սկսես ուղղակի նայեց, գնաց, բաց աչքերի տարիա, չէ՞ մեր մոտ։ Բաց աչքերի տարիա։ Ինչի վրա է քո աչքերը։ Ինչի ես դու նայում։ Ուղղակի նայեց, գնաց։ Ձնագնդիկի նման։ Գլորվեց վերևից ու արդեն մեծ ձնագունդ արավ վերջում, ներքևում արդեն։ Այդ կյանքը հոգեոր տենց է, փոքր բանից սկսում է քո բարձրանալը, չէ՞, ասում է, ով որ հավատարիմ գտնվի փոքրի մեջ, նրան Տերը մեծը կտա։ Ամեն։ Քիչ բանի մեջ հավատարիմը, մեծ բանի մեջ էլ հավատարիմ, չէ՞, շատ բանի մեջ էլ հավատարիմ։ Նա նույն բանը ընկնելուց է։ Քիչ բանից սկսում է ու ձնագնդիկը մեծանում է կամած։ Եթե դեմը չկանգնես, իհարկե։ Եթե դեմը չկանգնես ու հավատքով չկանգնես։ Եվ կինն ասեց Սամսոնին. «Փշտացիները քեզ վրա եկան»։ Եվ նա քնից զարթնելով ասեց. «Դուրս գամ եւ առաջի անգամների պես թոթափեմ»։ Բայց չգիտեր, որ Տերը իրանից գնացել է։ Գիտես հետա քիրի որնա, որ ինքն էլ չգիտեր։ Տերը արդեն իրանից գնացել էր։ Տերը գնացել էր, բայց Սամսոնը չգիտեր։ Գիտեր թե կարամ ինչքան ուզում եմ, ոնց ուզում եմ ինձ պահեմ, մեկը Աստծո ուխտավորն եմ։ Աստծո ուժը վրաս է։ Սա աշխարհը գիտի իմ մասին։ Փշտացիները վախենում են, Իսրայելի ժողովուրդը հարգում են, որովհետև ես դատավորն եմ նրանց վրա 20 տարի արդեն իմ վրա ուժ կա, զորություն կա։ Բայց գիտես դա քիչ ասում է, չգիտեր որ Տերը նրանից արդեն գնացել է։ Տերը գնացել էր։ Եվ փշտացիները նրան բռնեցին եւ նրա աչքերը հանեցին, էլի աչքերը դա չէ կապած։ Ասում աչքերը հանեցին եւ ոտնակապերով կապեցին եւ բանտում աղում էր։ Թշնամիները տարան իրան, հասկանում ես։ Տարան իրանց թշնամու տարածքը, տարան Գազա։ Արդեն տարան թշնամու տարածքը, ունդե կապեցին ոտերը ու աղում էր։ Իրանց համար ալուր էր աղում։ Այդ զրավոր մարդը, որ Տիրոջ հետ ժամանակին ուխտ էր կապե, ուխտավորն էր Տիրոջ, ու սաղ աշխարհը գիտեր իր մասին։ Հասկանում եք, սաղ աշխարհը վախենում էր իրանից, որովհետև քանի դեռ Տերը հետն էր, իրանից վախենում էին։ Բայց հետո հասկացան թշնամիները, արդեն գիտես ինչ, թշնամիները եթե հասկանում են, որ դու արդեն կորցրել ես Տիրոջ ներկայությունը, արդեն սկսում են ծիծաղել վրա։ Արդեն սկսում են այնքան քեզ տկարացնել, ստորացնել, որ արդեն այն որ ասում է դու ես քեզնից զզվում արդեն։ Ասում ես ես
գնամ թշնամինիս համար ալուր աղամ, չգիտեմ։ Դες թշնամիդ ուզում է քեզ ստորացնի միշտ։ Բայց դու երբ որ Տիրոջ հետ ես, քեզնից վախենում է։ Սես մենք պետք է հասկանանք, որ մենք Տիրոջ հետ ուխտի մեջ ենք։ Ու դա գիտեք, ես միշտ ասում եմ, կա հոգևոր, կա ոգևորված։ Մարդիկ կան, որ ոգևորվում են մի բանից ու որոշում են կայացնում, բայց հետո ժամանակին արդեն սառում են ու հետ են գնում։ Բայց հոգևոր որոշումը միշտ հաստատուն ամնում, գիտես, չինեմ հանգամանքներին, չինեմ իմ տրամադրությանը, չինեմ ոչ մի բաներին։ Մի հատ էլի տեղ եմ ուզում կարդամ, մինչև արդեն պատգամի վերջացնում եմ, բայց մի տեղ եմ ուզում կարդամ։ Երեմիայի մարգարեության մեջ մի հետաքրքիր պատմություն է գրած։ Էլի որ Տերը խոսում է Իսրայելի հետ։ Ասում է այն խոսքը, որ եղավ Երեմիայի Տիրոջ կողման է, 34 գլուխն է 8-րդ խոսքից։ Երբ որ Սեդեկիա թագավորը Երուսաղեմում էր, ժողովրդի բոլորի հետ ուխտ էր դրել։ Էլի ուխտի մասին է խոսում։ Ասում է եւ նրանք ազատություն քարոզեն, որ Տերը ուխտ է տվել, որ դուք ազատություն քարոզեք։ Ասում է ամեն մի մարդ իր ծառային եւ ամեն մի մարդ իր աղախինին, եբրայացին եւ եբրայացուհուն ազատ արձակի, որ ոչ մեկը չծառայե իր հրեա եղբորը։ Եվ լսեցին բոլոր իշխանները եւ բոլոր ժողովուրդը, որոնք ուխտ արին, որ ամեն մարդ իր ծառային եւ ամեն մարդ իր աղախինին ազատ արձակի, որ այլևս նրանց չծառայեցնե։ Եվ նրանք լսեցին ու արձակեցին։ Ինչ լավ է, չէ՞։ Տեր ասես, պետքա արձակեք այդ մարդկանց։ Պետքա ծառա ու աղախին չունենաք։ Բայց հետո գիտես ինչ ասում եմ, բայց հետո ետ դարան եւ նրանց ազատ արձակած ծառաներին եւ աղախիներին ետ դարձրին եւ նրանց բռնի ծառաներ եւ աղախիներ արին։ Ոգևորվեցին, Տերը մի բան ասես, մարդիկ ոգևորվեցին, հա, սենց ենք անելու, Տեր ոնց ասում ես, սենց էլ անելու ենք։ Սրանից հետո ոչ մի մեղք, ոչ մի գինի, ոչ մի արախ, ոչ մի բան։ Քո հետ գնում եմ առաջ։ Մեկ է ժամանակ անցնում։ Ժամանակ անցավ, մտածեցին, լսի, ես խի բաց թողեցինք սրանց։ Ես ինչ էր կատարում մեր չհասկացանք։ Գիտես, հետաքրքիր է, մենք պետք է ոչ թե ոգևորված լինենք, այլ հոգևոր լինենք։ Մենք ընդունենք հոգևոր որոշում։ Տերը օրհնի, որ մենք հասկանանք, որ դա շատ կարևոր է մեր համար, որ հոգևոր որոշումներ կայացնենք։ Էլ եմ ասում, Տերը հարգում է որոշումներ կայացնող մարդկանց։ Ու վերջի տեղում ուզում ավարտեմ այսօրվա պատգամը, սրես հին ուխտից մենք խոսացինք։ Կարող է մտածես ասես, դա այնքան հետաքրքիր պատմություն է, բայց հին ուխտում էր։ Մենք նոր ուխտի մարդիկ ենք, մենք նոր ուխտից էլ պետքա չէ պատգամ ունենանք, ինչ ասում Տերը Հիսուսը։ Դեք էլի մի հատ իրավիճակ էր, երբ որ Հիսուսը աշակերտների դեմ կանգնած էր, ասում էր, ով որ մարդու որդու մարմինը չուտի կամ արունը չխմի, հավիտենական կյանք չի ունենա, չէ՞։ Ասում է, բավական աշակերտները թողեցին, գնացին այդ տեղը, որովհետև չհասկացան, ինչ է խոսում, ինչ է ասում։ Ու հետաքրքիր է, այդ տեղն եմ ուզում կարդամ։ Հովհաննեսի 6-րդ գլուխը 67-րդ խոսքը ասում է, սրանից հետո նրա աշակերտներից շատերը ետ գնացին եւ այլևս ման չէին գալիս նրանց հետ։ Հիսուսն էլ ասեց այն 12-ին. Միթե դուք եք ուզում գնալ։ Ասում է Սիմոն Պետրոսն էլ պատասխանեց եւ ասեց նրան. Տեր, ում մոտ գնանք։ Հավիտենական կյանքի խոսքեր ունես դու։ Եվ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, թե դու ես Քրիստոսը, կենթանի ասորտի։ Ասում է, կարող է բաներ է գալի, որ դու չես հասկանում քո կյանքում։ Կարող է դու ուխտի մեջ ես մտել Տիրոջ հետ։ Դու պայմանագիր ես կնքել Տիրոջ հետ։ Բայց բաներ է գալի կյանքում չես հասկանում դեռ։ Թվում է թե գնում էի Տիրոջ հետևից, ամեն ինչ նորմալ էր, բայց ասում եմ, ով որ իմ մարմինը չուտի, իմ մարմինը չխմի, հավիտենական կյանք չունի։ Շատերը չհասկացան։ Ու թողեցին, էլ ման չեն գալ այդները։ Ասում եմ, կարող դուք եք ուզում գնաք։ Ասում եմ, չէ որ գնաք։ Դու կենթանի կյանքի խոսքեր ունես։ Ցես կարող է բաներ կա, որ դու դեռ չես հասկանում, կարող է դեռ չես հասկանում, բայց սիրելիս ինքը կենթանի կյանքի խոսքեր ունի։ Իրանից հեռու գնալ պետք չի։ Թող Տերը օգնի մեզ, որ ուխտը, որ մենք ընդունել ենք, որ մենք ընկել ենք Տիրոջ հետ, ես հավատում եմ, եմ ասում, որ մենք ամեն մեկս ուխտավոր ենք։ Ամեն մեկս ուխտ ենք ապել Տիրոջ հետ, ասել ենք Հիսուս, դու ես իմ Տերը ու իմ Փրկիչը։ Դա ուխտ է։ Դա ուխտ է։ Տիրոջ հետ դու ուխտ ես կապել։ Եթե դու ուխտ ես կապել Տիրոջ հետ, շատ կարևոր բաներ եմ քեզ ասեմ։ Կարևորը հաստատուն եղի քո որոշման մեջ։ Մի թող որ ոչ մի բան քո միտքը գողանա քեզանից, որ այս երկից չկդրվես։ Հիշի, որ դու յուրահատուկ ես։ Տերը քեզ օրհնել է։ Ու ոչ մի անգամ փողզիպան չգնաս, եթե դաժե անգամ քո մտերիմը, քո հարազատը քեզ կանչում է միտեղ։ Ոչ միտեղ չգնաս։ Ու ոչ մի բան չթողես, որ եթե դաժե դու չես հասկանում, որ քեզ հեռացնի Տիրոջից։
որովհետև ինքը կենթանի կյանքի խոսքեր ունի։ Ու եթե ուզում ես դու էլ կենթանի կյանք ունենաս, պետք է իր հետ լինես։ Թող Տերը օրհնի մեզ։ Ես ուզում եմ ձեզ աղոթեմ, որ մենք հաստատուն լինենք մեր որոշման մեջ։ Մենք որոշման մարդիկ ենք, ամեն։ Մենք որոշման մարդիկ ենք։ Տեր, խնդրում եմ քեզ, օրհնի մեզ, Տեր։ Հիսուսի անունով, Տեր, խնդրում եմ քեզ, օրհնի ամեն մի եղբորս, ամեն մի քրոջս, որ քո հետ ուխտ ակապ է, Տեր, խնդրում եմ քեզ, որ ոչ մի բան չկայանա իրանց կտրի ես երկրից, Տեր, որ իրանք միշտ պարզ մաքուր մտքով նայեն քո խոսքին, իրանց աչքերը միշտ բաց լինի, որ տեսնեն քո օրհնությունները, քո զորությունը, Տեր, խնդրում եմ քեզ։ Օրհնի, որ միշտ իրանք հիշեն, որ իրանք յուրահատուկ են, Տեր, խնդրում եմ քեզ, Հիսուսի անունով։ Տեր, օրհնի, որ ամեն մեկը իր փայտիկը գտնի այդ իր յուրահատուկ տեղը գտնի, ոնց ես դու գործում իր կյանքում, Տեր, Հիսուսի անունով։ Տեր, խնդրում եմ քեզ, օրհնի, որ ամեն մեկը չգնա փողջիջման, որ չգնա, Տեր, խնդրում եմ քեզ։ Օրհնի Հիսուս Քրիստոսի անունով, որ մենք հաստատուն լինենք քո մեջ ու քո կամքի մեջ, որովհետև դու կենթանի կյանքի խոսքեր ունես, Տեր։ Մենք շնորհակալ ենք քեզանից, որ դու մեզ կանչել ես քո ներկայության մեջ, որ դու օրհնել ես մեզ եւ օգնում ես մեզ ճանաչել քեզ, Տեր։ Խնդրում եմ քեզ, օրհնի, որ մենք ուխտը քո հետ միշտ ուղիղ պահենք ու հաստատուն պահենք, Տեր, որ ուխտը կնքած երբեք չմոռանանք, Տեր։ Մենք քո որդիներն ենք, մենք քո զավակներն ենք եւ պատիվ ունենք քրիստոնյա կոչվելու։ Շնորհակալ ենք քեզանից այդ պատվի համար, այդ զորության համար, Տեր, որ մենք կարանք գնանք ու մեր թշնամին մեզնից վախենա, որովհետև քո ներկայությունը մեր վրա է։ Սուրբ Հոգի, դու մեզ առաջնորդում ես։ Մեր թշնամին թող վախենա մեզանից։ Թող վախենա մեզանից, որովհետև մենք քո զորավոր զինվորներն ենք։ Շնորհակալ ենք քեզանից, ոնց որ մենք երգում ենք, Տեր, որ դու կանչեցիր մեր քո տուն եւ դարձիր պատիսյուն։ Տեր, կարևոր է, որ մենք սյուներ դառնանք, Տեր, խնդրում եմ քեզ։ Որտեղ որ մենք ուժեղանանք, զորանանք, որ սյուներ դառնանք, Տեր, որ դու կարենաս մեր միջոցով քո գործը անես, Տեր, որ համ մեծամեծ բաներ անես մեր կյանքում, համ մեր միջոցով ուրիշների կյանքում, Տեր։ Խնդրում եմ քեզ, օրհնի Հիսուսի անունով, որ մենք սուրբ լինենք։ Սուրբ լինենք, ոնց որ դու ասում ես նրա ուխտի բոլոր օրերում սուրբ է Տիրոջը։ Տեր, օրհնի, որ մենք սուրբ լինենք, զատված լինենք այս աշխարհից, զատված լինենք մեղքից, ամեն մի գայթակղությունից, հաստատուն լինենք քո ճանապարհի մեջ, քո ողորմության մեջ, քո զորության մեջ, սիրենք քեզ ու գնանք քո հետևից։ Սուրբ Հոգի առաջնորդի մեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Փառք Տիրոջը։